Ալ չեմ սիրում, իշտեղիցս եմ խոսում, բայց այսօր պետք է գայի նայի ձեր դեմքերին։ Պան Հովանիսյան, խոսելու եմ նախ ուրիշ հարցից, չզեկուցվողներ, բայց քիչ առաջ այստեղ դուք, որ զեկուցում էիք, հարց ու ասում էիք, մենք չենք շեղվում, մենք որ բան ենք զեկուցում, մենք որոշում ենք, վստահ ենք։ Գիտեք, քիչ առաջ չզեկուցվողների տակ ինչ սղացրեցին, հա, այսպես ասած, անցկացրեցին ընկերներ, սիրելի երևանցիներ, այն նախագիծը ինչի համար, այստեղ մեղմ ասած մեր գլուխն էին կոտրում, երբ որ ասում էինք, մի արեք, դա սխալ է, 2021 թվականի փետրվարի 9-ին, եթե հիշում եք, այս նույն իմ քայլի ավականիները, իրենց սիրելի Արնախկին կենտրոն վարչական շրջանի, այսօր փոխնախարար թաղապետի հետ բերել էին մի նախագիծ, որտեղ կոմունալ ու քաղշին բաժինները կպցնում էին իրար, երբ որ ասում էինք մի արեք, դա, հա, իդեպ, այս դահլիճում նստած սիրելի իմ քայլը խմբակցություն, ձեր ավականո անդամներից մեկը կա, ում ձեր իսկ նշանակած փոխթաղապետ, թաղապետի թայֆան գլուխն էր ջարդում, որովհետև քաղշին վարչության պետներ շենքից թաղապետարանի հանում էր, մամուլում կան կադրերը, ձեր ավականո անդամի հիվանդանոցում էր ձեր ավականո անդամը, եթե հիշում եք, դուք էստեղ նույն ձև մեզ, մենք լույս խմբակցությունը եւ ԲՀԿ-ն ա դեմ քվյարկել այդ նախագծին, դուք բերեցիք, կնքեցիք, անցկացրեցիք, սղացրեցիք, հիմա էլ վերնագիր եք դրել եւ Երևանի ավականո 2021 թվականի փետրվարի 9-ի A325 որոշումը չեղյալ ճանաչելու մասին, նենց եք գրել, որ մամուլն ու հանրությունը չհասկանա, որ ձեր պեչատած նախագիծը դուք էլ բերել եք, գլուխներդ կախ հետ եք տանում, այն դեպքում, երբ մենք այստեղ ասում ենք մի արեք, այստեղից մի թաղապետ լկտի ձևով մեզ ինչ ասես ասում էր, մենք չէինք հասկանում, բա տենց լավ էիք հասկանում, պարոն Հովանիսյան, բա տենց վստահ եք ձեր նախագծերի մեջ, չբերեիք, չանցկացնեիք, այսօր էլ կախ գլխով չբերեիք, թաքուն հանրությունից նորից հետ որոշումը անեիք, ասում էինք, չէ, չէ, ձեր ֆեյքերով պետք է մեզ Facebook-ներում ու մամուլներում ինչ ասես ասեիք, բախիեք է բերել, նորից կվարկեցիք, չէ, կվարկեցիք, անցկացրեցիք, հա, ոնց եք, լավ եք, չէ, դե գլուխները թիմա կախեք, ամաչեք, իսկ ինչ վերաբերվում այստեղ, պարոնայք, ես նախագծին, ժողովուրդ, ձեր օգնականները մի բան էլ շատ են, ձեր օգնականներին մի քիչ կառավարեք, աշխատացրեք, այն ժամանակ կզգաք, որ կարիքը չկա, իդեպ, փոխքաղաքապետերը էլ ավելի շատ են, քան ձեր օգնականները, նենց որ փոխքաղաքապետերը կրճատելու նախագիծ որ բերեիք, օգնականներ կրճատելու նախագիծ բերեիք, այդ ժամանակ կծափահարենք, հիմա բերել եք սովորական աշխատողներ կրճատելու նախագիծ, ձեր օգնականներին ավելացնելու, բրավո, ինչ ասեմ, լավն է նախորդ իշխանությունների կոստյումը, այո, իրանց էլ լավն էր, ճաշակով էր, թանգանոց էր, լավ էլ մեջը տեղավորվել եք, շնորհակալություն։ Շնորհակալություն Տինկին Խաչարյանը։